1992 թվականին հունիսին հյուսիսային Արցախը զավթել են, գրավել են եւ հանձնել են турքերին ոչ թե խորհրդային, այլ ռուսական զորքերը։ Այսօրերին, առ այսօր, Լոս Անջելեսից մինչեւ Դամասկոս, Մոսկվայից մինչեւ Վլադիվաստոկ հայցյան շրջանում տարածված է շատ վտանգավոր Օրոսպիլի իբրևտը Արցախյան պատերազմը մենք չէ որ հաղթել ենք հաղթել է մեր ռազմավարական դաշնակիցը եւ սկուտեղով հանձնել մեզ մարտիկովքեր այստեղ նստած են իրենց վերկերով իրենց սպիտակած մազերով եւ իրենց խղճով ցույց են տա որ նման խայտարակ զավեշտը անկի իրավունք ունենա ահա ինչու ենք մենք հավաքվել այսօր Սանյերը 22 տարի առաջ այսօր մենք բռնագաղթվեցինք մեր ծննդավայր Շահումյանի շրջանից։ Ոչ թե բռնագաղթվեցինք, այլ մեզ բռնի տեղանացին։ Այդ օրը ադրբեջանական բանակը ռուսական ծախված բանակի օգնությամբ Ժամերի ընթացքում կրվելով Եվորտից եւ եվ Ծամակից՝ դիราցավ Շահումյանին։ Այդ օրը մենք ունեցանք հantiv զոհեր ու անհայտ կորածներ։ Այդ օրը Շահումյանի շրջանի Մանաշիթ Գյուղի պաշտպանության ժամանակ զոհվեց Ամուսինս Ազատամա տի խամազաս նահապետյան եւ արեք ծուղյանը ունիսի 13-ին 16000-ն շահմյանի վնակչությունը դիշերում է գյուլիստանի անտարներում 14-ի լուսաբացին ճշնամին ռմբակոծում են եւ գյուլիստանը եւ մենք ստիպած ենք լինում տեղահանվել սկսվում են նոր սպանդ նոր եղերն բերկվածներս մի կերp հասան Ղարաբաղ Ղարաբաղում մեր ազատամարտիկները համախնվեցին Հայդוקապետ Շային Մեղրյանի շուրջը ու ստեղծեցին պարտիզանական ջոկատ։ Նրանք աջ դիտակցում էին, որ իրենց երեխաները Սոված Անտուն քայլում էին փողոցներով, սակայն այս ամենից շատ նրանց տանջում էր հայրենիքի կարոտը։ 92-րդ գոթ Սովետական ֆեդերացիա այլé չէր։ Բլա ռուսական ֆեդերացիա էր կամ ինչ-որ բան նմանը, դա։ Ուտ բ ու власти стояли кто? У власти стояли вполне демократические силы, которые пошли на, на сговор с правительством Азербайджана и осуществили все это в угоду Азербайджана. Речь идет о диалоге уже не с Азербайджаном и не с Минской группой, а с Россией. Вот с кем идет диалог. Եվ շարունակ տեսնում եմ 20 թվականին 19 թվական, 20 թվական Միկոյանը ներկայացնում է իրերը։ Մենք պետք է Հայաստանը ջարդենք, մենք պիտի Նախիջևանի եւ Ադրբեջանի հետ սահմանը Զանգեզուրով ապահովենք, այլապես մենք կկտրվենք Թուրքիայի բոլշևիկյան massաներից եւ նրանք անապահով կզգան իրենց։ Նրանք կզգան կամ որ մենք հայամետ ենք, մենք պիտի ցույց չտանք եւ չպիտի լինենք հայամետ։ Ես էս ամբողջ եմ, մի շղթայ մաս եմ հիմա տեսնում, ինչու մենք այն ու ամենայնիվ դեռivս այսքան ռուսաստանից ականկալիք սպասում, ինչու ունենք։ Այսօր ինձ մի հատ Բարսաշյան գնդապետ ասում է, եթե ռուսները չլնեին։ Men չենք հաղթանակելու։ Հենց այսօր վատացել է մահաոր, չի իհարկե լավ ճարեցի մեր եմ քրվել, բայց այլ ընտրանք չունեի։ Այլ ընտրանք չունեի, ինչես կերծում իմ Անգերներիստ նահատակությունը ինչպես պղծում իմարածը ասում են բոլոր նշանավոր հերոսներին գնդակահարվել են รัสների կողմից ժողովուրդ ով ով խփես Թաթուլին ով խփես Արտուրին Սիմոնին Սիմոնին որ մեկին թվարկեմ բոլորին երբ ես Շուշի նստած էի ժողովուրդ 260 տղա էր նստած ամենակամակոր ամtilde տղաները Սրանց մասին ոչ մեկ չի խոսում։ Բռնա դատվացի է, քարատվացի։ Մեքքում դրանը վառում էին։ Այ ժողովուրդ, այդ քո սիրելի ռուսը։ Ես իմ խոշտանգումների մասին չեմ ուզում խոսել։ Երբ պիտի կարողանাক դավաճանը յուրայինից տարբերել։ Ան բիթ ծրին կարծիք եմ ես ցածր որ կարծես թե հայ ժողովրդի համար կրվել է ռուսը, մեծ երբեք ռուսները չեն աջակցանել։ Երբ եթե մենք զինծառայ ժամացենք աստալ ռուսաստանում դա էս ռեժիոնում բալանսը պահելու համար է եղել, որտեղ հերհայ հերհար քաղաքականությունն են, բայց ռուսները ադրբեջանից զանգ են վաճառում, մենք զանգ են, մեզ զանգ են տալիս, ինչի՞։ Բալանսը պահելու համար նրանք հերհար ու նպատակներ ունի ռուսաստանը Ջերժավա է։ Բնականաբար այդ նրանը ուզում ենք օգտակար այդ ցերեջին ուջելը իր Ժողովուրդ, այսպես ասում եմ, որտեղ չի եղել ռուսական գործունեությունը, որտեղ ռուսները մեردم չեն կրվել, մենք շատ հեշտ հանգիս հասարակին տալ ադրբեջանցիների նկատմամբ, Թուրքիան նրան միշտ մեզանից 3 անգամ շատ են եղել, դեղ եղել 4-5 անգամ գալցող օպերացիան ժողովուրդ 1878 թվականից է եղել։ Երբ ռուսական բանակը մտավ Երզրում եւ պայթեց Սուրբ Կիրակոս ամենամեծ եկեղեցին, ինձ դիմացը կանգնած էր Արնախում հայ այրինով շաղված Լալի Փաշայի մզգիթը, որ հատուկ արի հայ արյունով էր շաղված, ոչ թե այսօր կանգուն է։ Ռուսները պայթեցեցին եւ դուրս եկան։ Եվ այս կալցիո օպերացիան այսօր գնում է շատ հետաքրքիրը, որ մեր ձերքերով, հայ ձերքերով։ Իսկ այսօր կալցիո չի արդին, պետլյա է։ Կախաղան են տանում։ Ամենամեծ վտանգված է քանկի իրավունքը։ Որից բխում են մնացած ամեն ինչ ազգային եւ այն եւ այլն։ Եթե մենք ուշադրությունից դառնում կայսրություններ եւ հատկապես ռուսական կայսրության համար այսօր էլ իրենց համար մարդու կյանքը որեbyId արժեք չունի։ Ես ոսում եմ բոլորին ասել, որ մեր պատմագրությունը եւ մեր հրաپارական խոսությունը չի կրթում մեր միտքը։ Մենք պատրաստ չենք այն իրավիճակին, ինչը կայտարվում ռուս-հայկական հարաբերություններում։ Մենք շատ հաճախ ասում ենք Почему мы в 90-х годах были довольны Россией, да, якобы, а сейчас нет? Что случилось? Россия тогда была слаба. И больше ничего. Она не была ни демократичной, ни толерантной, ни веротерпимой не была. Она была слаба. Она со снову станет слабый. И очень скоро, и мы это увидим. Ինց համար ամենամեծ արժան արժանապատվության, եթե ասած ոտնահարումներից է եղել, իսկ հիմա 98 թվականին ռուսաստանի Լևոն Տերեպետրոսյանի հրաժարականի հետ կապված ռուսաստանից վերᱮմյան ցույց է տալիս ելցինի խոսքը։ ասում է շատ ցավում Գերմոդի Տերեպետրոսյանի ունկերն է Լևոն Ակուբիչ ինչպես ինքն էլ ասում լրագրող հարցնում է իսկ հնարավոր է որ Հայաստանը իր պրոռուսական ուղղությունը փոխի։ Դա ասես նայած Արհամարանคով ասես կուդանի դենուցը։ Մենք ենք մեզ պահել այդպես որ նրանք այդպես են բարվում։ Գիտեք, սա շատերի մոտ էլ էսքի տպավորությունը դեստերծ որ մենք փոքր ազգ ենք, չենք կարող եւ այլ եւ այլն, ո՞չ։ Փոքրությունը չի սա, սա պատիվ չունեն մាល់նը։ Մեր վերնախավի պատվազորգ լինելն է, որ մենք այդպես են բարվում։ Տումանյանն ասում է խնձորը միջից է փտած, միջից պիտի մաքրենք։ Տղերք, Մեն ացել են մեր ուշերին, պիտի էլ այդ մի քիչ մաքրենք, ուզենք, քյուզենք։ Այս ամբողջը বেরում են նրան, նորից বেরում են նրան, որ մենք հայերով մենք պետք է մի բան լավ դիտավսենք, որ ոչ մի դերուսանա, դերերուսանա, ոչ մի զորքի մենք իրավունք չունենք հավատալու։ Մենք անդալ դրա շանակ խაფերեն, սա օկնելու է, այս հոզվածովը հարցելուծելու է, մենք միան և միան պետք է ապավենք մեր ուժերին, քանզի ոչ մեկ մեր դունը չի պաշտպանելու բացի մեզանից։ Միակ դերամիջոցը հետ կամ նորից հայ զինվորի աս ամենամեծ Ամ հայ զինվորի ինձ համար իմ քուրքի Գևոր Չաուշի խոսքերով մենք հաղթանակ ենք այս ժամանակ եւ որոշենք ազգովի մերնել այսինքն երբ կորոշենք ազգովի պայքարել եւ հաղթանակել